Եթերում խորհրդարանական շաբաթն է, բարև ձեզ։ Ղարաքիլիսա, Բաշապարան, Սարդարապատ, ճակատամարտեր, որտեղ վճռվեց հայ ժողովրդի ճակատագիրն ու հիմք դրվեց Հայաստանի առաջին հանրապետությանը։ 1918-ի մայիսին Ղարաքիլիսայի, Բաշապարանի և Սարդարապատի մոտ տեղի ունեցած ճակատամարտերում հայկական զորքերին հաջողվեց կանգնեցնել, ապա Սարդարապատում և Բաշապարանում ջախջախի չարվածներ հասցնելով թուրքական կանոնավոր բանակին, կասեցնել նրանց առաջխաղացումն ու Հայաստանն ամբողջությամբ զավթելու ցանկությունը։ Մայիսյան հաղթանակներով վերականգնվեց հայ ժողովրդի մի քանի դար առաջ կորսված անկախությունը։ Մայիսի 26-ին լուծարվել էր Անդրկովկասյան Սեյմը, Ադրբեջանն ու Վրաստանն անկախություն էին ստացել, հերթը Հայաստանինն էր, և մայիսի 28-ին Հայոց ազգային խորհուրդը Թիֆլիսում հռչակեց Հայաստանի անկախությունը։ Անդրկովկասի քաղաքական ամբողջության լուծումով և Վրաստանի ու Ադրբեջանի անկախության հռչակումով ստեղծված նոր կացության հանդեպ Հայոց ազգային խորհուրդը իրեն հայտարարում է հայկական գավառների գերագույն միակ իշխանություն, որոշ ծանրակշիռ պատճառներով թողնելով մոտիկ օրերը կազմել Հայոց ազգային կառավարություն, ազգային խորհուրդը ժամանակավորապես ստանձնում է կառավարական բոլոր ֆունկցիաները հայկական գավառների քաղաքական ղեկը վարելու։ Այս հայտարարությունն էլ դարձավ անկախ Հայաստանի հռչակագիրը։ Առաջին հանրապետությունը կարճ ժամանակում կարողացավ ստեղծել պետությանը բնորոշ բոլոր ատրիբուտները։ Ընտրեց խորհրդարան, որի առաջին նախագահը դարձավ Ավետիք Սահակյանը։ Ձևավորվեց կառավարություն, առաջին վարչապետ դարձավ Հովհաննես Քաջազնունին։ 1918-ի օգոստոսի 1-ին Հայաստանի առաջին օրենսդիր մարմինը Հայաստանի խորհուրդը Երևանի քաղաքային ակումբի դահլիճում գումարեց Անդրանիկ նիստը։ Շենքի ճակատին բարձրացվեց հայոց եռագույնը։ 1968-ից 1978-ին Սարդարապատում կառուցվեց հուշահամալիր, որը նվիրված է թուրք զավթիչների դեմ մղված պատմական ճակատամարտին։ Հուշահամալիրի բացումը կայացավ հերոսամարտի 50-ամյա տարեդարձի օրը։ Ճիշտ ճակատամարտի տեղում է կառուցվել հուշահամալիրը, այն բացառիկ է մոտիվների յուրահատուկ զուգակցմամբ։ Հանրապետության օրը պաշտոնապես նշվում է 1992 թվականից։ Այն հայոց պետականության վերածննդի խորհրդանիշն է։ Օրվա առթիվ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն այցելեց Սարդարապատի հուշահամալիր։ Հայաստանում իր դիվանագիտական առաքելությունն է սկսում Արգենտինայի արտակարգ և լիազոր դեսպան Մարիանո Վերգարան։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը շնորհավորեց նրան մաղթելով արգասաբեր գործունեություն։ Վստահ եմ, որ դուք կարևոր ներդրում կունենաք եւ կնպաստեք երկու երկրների միջև հարաբերությունների զարգացմանը։ Միրզոյանը շնորհավորեց դեսպանին Արգենտինայում նշվող ազգային տոներից մեկի՝ Մայիսյան հեղափոխության օրվա առթիվ։
Մեր երկրների միջև չնայած մեծ աշխարհագրական հեռավորությանը բավականին բարեկամական հարաբերություններ կան։ Շատ հատկանշական է, որ եւ Հայաստանը տարածաշրջանում իր առաջին դեսպանությունն է բացել Արգենտինայում եւ հակառակ Արգենտինան մեր տարածաշրջանում իր առաջին դեսպանությունը բացել է Հայաստանում։ Մեր երկրների միջև կա բավականին կառուցողական եւ բարեկամական քաղաքական երկխոսություն եւ այս երկխոսության մեջ ես շատ կարեւորում եմ միջխորհրդարանական հարաբերությունները։ Պարոն դեսպան, դուք Հայաստանում եք մեզ համար չափազանց ծանր ժամանակահատվածում։ Գիտեք, որ նախորդ աշնանը Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ եւ վարձկանների ներգրավման պատերազմ սանձազերծեց Լեռնային Ղարաբաղի հայության դեմ։ Այդ ընթացքում թույլ տալով ռազմական հանցագործություններ, թիրախավորելով խաղաղ բնակչությանը, ենթակառուցվածքները, օգտագործելով արգելված զինատեսակներ։ Արդյունքում թեև հաստատվեց հրադադարի ռեժիմ, բայց Ադրբեջանը շարունակում է մինչ օրս խախտել միջազգային մարդասիրական օրենքի նորմերը, Ժնևյան կոնվենցիայի դրույթները, ազատ չարձակելով հայ ռազմագերիներին, կեղծ քրեական գործեր հարուցելով վերջիներիս նկատմամբ։ Մենք ակնկալում ենք, որ մեր բոլոր միջազգային գործընկերները, առաջնորդվելով մարդասիրական մղումներով, պետք է անհապաղ իրենց ձայնը բարձրացնեն եւ միջամտեն այս հարցին, ընդգծեց Արարատ Միրզոյանը։ Ըստ խորհրդարանի ղեկավարի, Ադրբեջանը շարունակում է իր հայատյաց քաղաքականությունը եւ ագրեսիվ հակահայկական հայտարարություններն ու գործողությունները, ինչը ցույց է տալիս, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը երբևէ չի կարող անվտանգ ապրել այդ երկրի կազմում։ Մեր համոզմամբ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգությունը կարող է ապահովել բացառապես նրանց ինքնորոշման իրավունքի ճանաչմամբ։ Միրզոյանը նաեւ անդրադարձավ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք ադրբեջանական զինվորների ներխուժմանը եւ դրա վերաբերյալ բազմաթիվ երկրների հայտարարություններին, ըստ որոնց Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը չի կարող կասկածի տակ դրվել եւ ադրբեջանական զորքերը պետք է անհապաղ հեռանան։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար Մարիանո Վերգարան նշեց, որ Հայաստանը Արգենտինայի համար կարևոր երկիր է, հատկապես հաշվի առնելով մեծաթիվ հայկական համայնքի ներկայությունը։ Դեսպանը վերահաստատեց Արգենտինայի դիրքորոշումն առայն, որ ցանկացած հակամարտություն պետք է լուծվի բացառապես դիվանագիտական ճանապարհով։ Անպայման պետք է հարգել միջազգային մարդասիրական օրենքի նորմերը, համապատասխան կոնվենցիայի դրույթները։ Հանդիպման ավարտին դեսպանը Արարատ Միրզոյանին փոխանցեց Արգենտինայի նախագահի եւ արտաքին հարաբերությունների նախարարի ուղերձները, նվիրված հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցին։ Ազգային ժողովի այս շաբաթ գումարած հերթական նիստերի առանցքում սոցիալական, տնտեսական եւ այլ ոլորտները բարելավող նախագծեր էին։ Մինչ նախագծերին անցնելը падգամավորների ուշադրության առանցքում Սյունիքի, Գեղարքունիքի եւ Վայոց ձորի մարզերում տիրող սահմանային իրավիճակն է, պետության կողմից իրականացվող քայլերը, հատկապես խորհրդարանական դիվանագիտության հարթակում։ Մայիսի 12-ից ադրբեջանցիները մի քանի 100 զինվորականներ գտնվում են Հայաստանի տարածքում։ Վերջերս դուք Ռուսաստանում էիք եւ մենք ակնհայտորեն ամեն օր ավելի ու ավելի հավաստիանում ենք, որ Ռուսաստանը իր ռազմավարական դաշնակցի առջև ստանձնած պարտավորությունները չի կատարում պատշաճորեն։ Կարծում եմ, որ քաջատեղյակ եք, որ խորհրդարանական դիվանագիտությունը գործում է իր հնարավորությունների եւ ուժերի ողջ ծավալով եւ գուցե այդ ծավալից անդին։ Ինչ վերաբերում է իմ վերջին այցին Մոսկվա եւ Պետական դումայի նախագահ Վեչեսլավ Վոլոդինի հետ մեր խոսակցություններին, ապա գործընկերները եւս ներկա էին եւ կարծում եմ, որ կհավաստեն, որ բավականին անկեղծ եւ կառուցողական քննարկում ենք ունեցել մեզ հուզող բոլոր հարցերի շուրջ, առհասարակ կարող եմ դատողություն անել նաև վերացարկվելով զուտ խորհրդարանական դիվանագիտության տիրույթից եւ կարող եմ ասել, որ Հայաստանը ունի միջազգային պայմանագրեր երկկողմ, բազմակողմ, առնչվող անվտանգային հարցերին եւ ես չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետության դաշնակից պետությունները չեն կատարում կամ կատարելու իրենց պարտականությունները։ Ազգային ժողովի նախագահը նշեց, որ դաշնակից բոլոր երկրների հետ քննարկումները շարունակվում են այդ համատեքստում Արարատ Միրզոյանը կարևորեց միջազգային հանրության դերը սահմանային իրավիճակը հանգուցալուծելու եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու հարցում։ Պետք է միջազգային հանրությունը եւ նաեւ Հայաստանի Հանրապետությունը ջանքեր գործադրեն րոպե առաջ այս իրավիճակը հանգուցալուծելու եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու։ Միշտ չի, որ այսպիսի բարդ հարցերը ցավոք սրտի լուծվում են կայծակնային արագությամբ եւ երբեմն սառնասրտությունը եւ համբերատար եւ մի փոքր ավելի երկարատև աշխատանքը ավելի արդյունավետ են եւ ավելի
գուցե նաև ցանկալի։ Լիլիթ Մակունցն էլ գործընկերներին հիշեցրեց, որ Հայաստանի իշխանությունները ելնելով երկրի անվտանգային շահերից դիմել են Հապկին եւ Ռուսաստանի Դաշնությանը Հայաստանի սուվերեն տարածքների ներթափանցման առնչությամբ աջակցություն ստանալու համար։ Կոչ եմ անում այն տրամադրությունները, որոնք այսօր ցավոք սրտի որոշ շրջանակներում, հանրության որոշ շրջանակներում կան, չբերել խորհրդարան եւ փորձել հավասարակշռված դիրքերից խոսել եւ ներկայացնել Հայաստանի Հանրապետության շահերը։ Խորհրդարանն այնուհետև քննարկեց պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքի փոփոխությունները։ Կառավարությունն առաջարկում է ընդլայնել պետության կողմից սոցփաթեթով հատկացված գումարների ծախսման ուղղությունները։ Գործող 4-ին կավելանա եւս 2 ուղղություն։ Մարզարարչարական, սպորտային համալիրների, լողավազանների եւ այլ սպորտային կազմակերպություն ծառայությունից օգտվելու համար սահմանված վճարի մարումն է եւ երկրորդը պետական սուբսիդավորմամբ ուսանողական վարկերի մարումն է։ Մինչ խորհրդարան բերվել է նախագծի շուրջ քննարկումները համացանցում եւ մամուլում բավական բուռն էին, շահարկվեց շահառուների հնարավոր ու անհնար շրջանակ։ Վերոնշյալը հստակեցնելու համար Ռուբեն Սարգսյանը եւս մեկ անգամ հիշեցրեց, որ նախագիծը չի ընդլայնում շահառուների ցանկը եւ չի վերաբերում քաղաքական պաշտոն զբաղեցնող անձանց, ինչպես նախկինում, այժմ էլ սոցփաթեթից կարող են օգտվել միայն պետական կառավարման ոլորտի աշխատակիցները։ Գործադիրն առաջարկում է փոփոխություններ կատարել հարկային օրենսգրքում։ Նախաձեռնությունը խորհրդարանը քննարկեց 24 ժամյա ռեժիմով։ Ավտոմեքենաների առք ու վաճառքի ոլորտում մեր երկիրը եւս անցում է կատարելու միջազգային տնտեսության մեջ հաջողված հայտնի համակարգի trade-in գործիքի կիրառությանը։ Այս մասին խորհրդարանում հայտարարեց ֆինանսների նախարարի տեղակալը։ Կստեղծվի նպաստավոր հարկային միջավայր։ Ավտոարտադրողների հայաստանյան պաշտոնական ներկայացուցիչները գնորդների հետ կպայմանավորվեն իրենց եւ երկրորդային շուկայի կողմից վաճառված ավտոմեքենաների ձեռքբերման եւ հետագայում այլ գնորդներին վաճառելու շուրջ։ Այս նորամուծության հետագա զարգացման համար գործադիրը նախատեսում է միջնորդ կազմակերպությանը որպես հարկային գործակալի 10%-ի չափով ազատել եկամտային հարկ հաշվարկելու եւ վճարելու պարտավորությունից։ Իսկ տրանսպորտային միջոցի հետագա վաճառքի պարագայում ավելացված արժեքի հարկը կհաշվարկվի որպես բազա, վերցնելով ոչ թե վաճառքի գինն առանց անուղակի հարկերի, այլ վաճառքի ու ֆիզիկական անձից ձեռքբերման գնի դրական տարբերությունը։ Սա նաև համահունչ է ավելացված արժեքի հարկի էությանը եւ տնտեսագիտական բովանդակությանը այն իմաստով, որ յուրաքանչյուր անգամ այսպիսի գործարք իրականացնելիս այդ տրանսպորտային միջոցը որպես նոր արժեք նորովի չի ստեղծվում։ Հետևաբար հավակնություններ պետք չէ ունենալ, որ յուրաքանչյուր անգամ ամբողջ գործարքի արժեքից ավելացված արժեքի հարկ վճարվի։ Կառավարության մոտեցումներով ոլորտի ինստիտուցիոնալ միավորներին զարգանալու հնարավորություն կտրվի, ըստ այդմ էլ ֆիզիկական անձանց հետ իրականացող ավտոմեքենաների առք ու վաճառքի գործառնությունները կտեղափոխվեն միջազգայինորեն ընդունելի ստանդարտների միջավայր։ Նախագծով գործունեությունը կլինի լիցենզավորման ենթակա պետտուրքի սահմանմամբ։ Պետական տուրքը կառաջարկվի 2022 թվականի, այսինքն համակարգի ներդրման առաջին տարվա համար 1 միլիոն դրամի չափով, իսկ 2023 եւ հետագա տարիների համար արդեն 2 միլիոն դրամի չափով։ Առաջին հայացքից այժմ էլ կարող է մեքենայի սեփականատերն օրինակ $5,000 արժողությամբ մեքենան փոխանակել ավտոսրահում իր նախընտրած տարբերակի հետ։ Տեսականորեն սակայն գործող կարգավորումներով ոչ միշտ է դա հնարավոր, որովհետև հարկային պարտավորությունները կրկնակի ավելանում են։ Նոր կարգավորումներում բացը դրացված է։ Հիմա ինչ ենք անում, այդ 10% եկամտային հարկը հանում ենք մեքենան, հին մեքենան վաճառողի համար եւ նաեւ քանի որ այդ $5,000 մեքենան երբ եկել է Հայաստանի մոտ սահմանին արդեն ավելացված արժեքի հարկ վճարվել է, այդ մասն ենք չեզոքացնում, այսինքն այդ սալոնը երբ որ վաճառում է այդ մեքենան, ինձնից գնել է $5,000, վաճառեց $7,000, ինքը ավելացված արժեքի հարկ կվճարի մենակ այն տարբերության համար։ Մինչ երկրորդ ընթերցում նախագիծը քննարկվեց գլխադասային հանձնաժողովում, падգամավորների կողմից առաջարկներ չեղան։ Հանձնաժողովականներին առաջարկով դիմեց կառավարությունը, ըստ նախագծի ավտոտրանսպորտային միջոցը շահագործողն իր մեքենան կարող է փոխարինել նորով միայն կազմակերպությունների միջոցով։ Այս տեսքով խորհրդարանն օրենսդրական փաստաթուղթն ընդունեց երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ։ Հերթական նիստերի ընթացքում քննարկվեց տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի անդամի ընտրության հարցը։ Իմ քայլը խմբակցությունն այդ պաշտոնում առաջադրել էր Շուշան Սարգսյանի թեկնածությունը։ Առաջնահերթ խնդիրներից եմ համարում օրենքի կիրարկումն ապահովող ենթաօրենսդրական եւ մեթոդաբանական բազայի մշակումը։
Մասնավորապես նախատեսվում է շուրջ 40-ից ավելի իրավական ակտերի ընդունում, որոնց թվում են հանձնաժողովի գործունեության համար այնպիսի առանցքային նշանակություն ունեցող նորմատիվ իրավական ակտերը, ինչպիսիք են ապրանքային շուկաների հատկորոշման կարգը, չհիմնավորված բարձր գնի, չհիմնավորված ցածր գնի որոշման կարգերը, տուգանքների նշանակման եւ հաշվարկման մեթոդաբանությունն ու կարգը, ապրանքային նշանների նմանության գնահատման կարգերը եւ մի շարք այլ իրավական ակտեր։ Կարծում եմ այս իրավական ակտերի մշակմամբ կապահովի ավելի արդյունավետ օրենքի կիրարկման կանխատեսելիությունը եւ վարչարության թափանցիկությունը։ 79 կողմ եւ 2 դեմ ձայների հարաբերակցությամբ Շուշան Սարգսյանն ընտրվեց այդ պաշտոնում։ Իսկ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամի պաշտոնում ընտրվելու համար առաջադրվել էր Սերգեյ Աղինյանի թեկնածությունը։ Կարևորում եմ կարգավորող մարմնի եւ կառավարության գործակցությունը ճգնաժամային կառավարման պայմաններում խնդիրներին օպերատիվ արագ եւ համակողմանի արձագանքումը, ու այդ առումով նաեւ միջազգային առաջավոր փորձի ուսումնասիրությունը եւ տեղայնացումը։ Ավելի քան 20 տարվա աշխատանքային փորձս ոլորտում գործունեության եւ պատասխանատվության ընդարձակ շրջանակը հետագայում էլ հնարավորություն կտան պատշաճ իրականացնել հանձնաժողովի անդամի լիազորությունները ի բարօրություն մեր սպառողների եւ մեր երկրի զարգացման։ Քննարկումների արդյունքում տեխնացուին կողմ քվեարկեց 77, դեմ 2 պատգամավոր։ Սերգեյ Աղինյանը համալրեց հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը։ 2019 եւ 2020 թվականներին Հայաստանի իշխանությունները հավատարիմ են մնացել իրենց հռչակած սկզբունքներին եւ ստանձնած պարտավորություններին։ Այդ մասին Տիգրան Հակոբյանը նշեց ազգային ժողովում հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի 2020 թվականի գործունեության մասին տարեկան հաղորդման ներկայացման ժամանակ։ Ներկայացնելով մամուլի ազատության վիճակը Տիգրան Հակոբյանը փաստեց, որ 2020 թվականին եւս իշխանությունները հիմնականում հավատարիմ են մնացել իրենց հռչակած սկզբունքներին եւ ստանձնած պարտավորություններին։ Նախորդ տարվա ընթացքում հանձնաժողովը չի արձանագրել կառավարության կողմից հեռարձակողների խմբագրական եւ կադրային քաղաքականությանը միջամտելու, կարծիքների արտահայտման իրավունքները սահմանափակելու, հեռարձակողների բնականon աշխատանքը խոչընդոտելու վերաբերյալ էական նշանակության որևէ բողոք։ Կառույցի ղեկավար նշեց, որ հաշվետու տարում շարունակվել է հեռարձակող ընկերությունների ազատ առք ու վաճառքը։ Ըստ Հակոբյանի դա նախկինում հնարավոր չի եղել, քանի որ սահմանված է եղել կոշտ վերահսկողություն։ Խոսելով հեռարձակողների կողմից ստացված բողոքներից հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի նախագահը դրանք բաժանեց 2 մասի։ Առաջինը դա, եթե հիշում եք, կոവിഡ്ի համաճարակի բռնկման առաջի ամիսներին, դա լրագրողների, տաղավարներում եւ հաղորդավարների դիմակ կրելու պարտադիր պայմաններ եթերի ժամանակ։ Խոսելով թվերից Հակոբյանը նշեց, որ հաշվետու տարում մուլտիպլեքսում հեռարձակվող հեռուստաընկերությունները կառավարության կողմից տրամադրած սոցիալական հոլովակներն անվճար հեռարձակել են 60304, իսկ ռադիոները 86100 րոպե։ Ելնելով հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի գործառույթներից Տիգրան Հակոբյանը նաև տեղեկացրեց, որ յուրաքանչյուր տարվա վերջում իրենք գրավոր դիմում են բոլոր հեռարձակողներին, խնդրելով ներկայացնել այն բոլոր դժգոհությունները, որոնք ունեն իշխանություններից, գործադիր, դատական, օրենսդիր մարմիններից։ Դրանց այդ թվում նաև падգամավորներ, խտրական, անհարգալից, երբեմն արհամարհական սպառնալիքներով համեմված վերաբերմունք են դրսևորում եւ լրագրողների եւ լրատվամիջոցների նկատմամբ։ Մենք գտնում ենք, որ դա իհարկե անթույլատրելի է, բայց մենք նաև համարում ենք, որ բացասական այդպիսի դրսևորումները համակարգված բնույթ չեն կրել եւ չեն վտանգել լրատվամիջոցների ազատությունն ու անկախությունը։ Հակոբյանի համոզմամբ լրատվամիջոցների ազատությունն ու անկախությունը ավելի շատ վտանգել են COVID-ն ու 44-օրյա պատերազմը։ Արձանագրվել է լրատվամիջոցների եկամուտների կտրուկ նվազում, ինչն էլ շատերին կախվածության մեջ է դրել տարբեր քաղաքական ուժերից եւ ֆինանսական այլ աղբյուրներից։ Այս ամենից բացի այսօր մտահոգիչ է մեդիա դաշտում տիրող իրավիճակը ատելության խոսքի գեներացման տեսանկյունից։ Շատ հաճախ ատելության խոսքը տարածվում է անկախ հեռարձակողի կամքից։ Շատ դեպքերում, երբ ուղիղ եթեր են մտած լինում որևէ հեռուստաալիք եւ եթերի ընթացքում հնչում են անկախ իրենց կամքից տեսակետներ, խոսքեր, բառեր, որ խմբագրելու կամ մոնտաժելու ուղղակի հնարավորություն չկա։
Սա խնդիր է, որ 21-րդ դարը առաջադրել է մեր դիմաց։ Նման ազատականացված ոլորտ մենք չենք ունեցել եւ 2018 թվականի հեղափոխությունից հետո կարելի ասել հեռուստատեսային ոլորտում եւ ռադիո ոլորտում մեղմ ասած բոլորն անում էին այն ինչ ուզում էին, որևէ մեկը չի զանգահարել եթերացանկից որևէ հաղորդում հանելու համար, իրենց ցանկալի հյուրերին հաղորդումների մեջ տեղավորելու համար, այսինքն այն բոլոր արատավոր պրակտիկան, որը որ կար մինչ այդ, դա միանգամից վերացվեց։ Անկախ օրենսդրական կարգավորումներից ատելության խոսքի դրսևորումներն այնուամենայնիվ առկա են։ Այդ հարցում պատգամավորները տեսնում են նաև իրենց մեղքի բաժինը։ Հույս ունենք, որ լրագրողները կօգտվեն եւ հեռուստաընկերությունների ղեկավարները կօգտվեն այս ազատությունից եւ կկատարեն իրենց մասնագիտական պարտքը, նաև ինչու՞ չէ հաճույք ստանալով իրենց գործից։ Բայց արի ու տես, որ մենք բոլորովին հակառակ պատկերն ունեցանք։ Այն օրենսդրական նախաձեռնությունները, որոնք մենք կյանքի ենք կոչել, ըստ էության չեն լուծել խնդիրը։ Ես ուզում եմ նաև ինքնակնդատաբար սա ասել։ Այս ամենի առանցքում խորհրդանականներն անխուսափելի են համարում պատասխանատվության մեխանիզմների հստակ ամրագրումը։ Հերթը ըստ իս վերահսկողությունը ավելի խստացնելունն է, որովհետև մենք այդ օրենքն ընդունելուց նաև այն տրամաբանությամբ ենք օրենքը գրել, որ ոչ թե ինչ-որ մի բան օրենքով արգելենք, այլ խստացնենք պարզապես պայմանները կամ կանոնակարգենք պայմանները, որպեսզի հետո վերահսկողության միջոցով արատավոր երևույթները կամաց վերացվեն։ Հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի նախագահը փաստում է, բացասականը դաշտում ունի լայն կիրառություն։ Դա մանիպուլյացիաներն են, դա կեղծ լուրերն են, դա ապատեղեկատվությունն է, դա hate speech-ն է, ատելության խոսքը։ Եվ ստեղ մենք ինչ-որ խաբկանքի տակ ընկանք ամբողջ պետությունով եւ հասարակությունով, որովհետեւ մենք նվաճում համարեցինք խոսքի ազատության հաղթանակը, անվերապահորեն նա գործում է, սակայն մոռացանք, որ ցանկացած ազատություն ունի իր սահմանները, որից հետո սկսում է քաոսը։ Լրագրողական էթիկայի կոպտագույն խախտումները ռեպորտաժներում արդեն իսկ այն ամենավատ օրինակներն են, որոնք կոնկրետ վերահսկողության հետո նաև որոշակի նաև սանկցիաների կարիք ունեն, եւ ես կարծում եմ այս իմաստով վերահսկող մարմինը ել ավելի աչալուրջ պետք է լինի։ Ես կարծում եմ, որ եթե վերահսկող մարմինն ունի լրացուցիչ ռեսուրսների կարիք, ապա պետությունը միանշանակ պետք է տրամադրի այդ ռեսուրսները իհարկե ողջամտության սահմաններում։ Յուրաքանչյուր մարդ, եթե ինչ-որ բառ արտաբերում, պիտի պատասխանատվություն կրի։ Պիտի հասկանա, որ ինչ-որ մի օր ինչ-որ մեկը դատի կտա, հերքում կպահանջի, այսինքն նա պիտի պատասխանատվություն կրի իր արտաբերած խոսքի համար։ Առանձնակի կարևորվեց նաև պետություն մեդիա կոմունիկացիան, որն այսօր կարծես խախտված է։ Մամուլի հետ ճշտամանալ չի կարելի, մամուլի հետ պետք է ընկերություն անել։ Այդ թեզը, հիմնավոր թեզը, պոստուլատը նույնիսկ իշխանությունները չհասկացան։ Եթե համեմատականի մեջ դնենք, թե ինչ էր նախկինում եւ ինչ է հիմա կատարում, մենք անդադար, բոլոր օրենքների ամենափոքր դետալներն անգամ քննարկում ենք մեդիա դաշտի ներկայացուցիչների հետ։ Դրանք հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ են, դրանք լրագրողներն են եւ առհասարակ ոլորտով հետաքրքրված մասնագետները։ Այս իմաստով ես բացարձակապես չեմ համաձայնի պարոն Հակոբյանի հետ։ Մեդիա դաշտի վերահսկողության տեսանկյունից կարևորվեց նաև հանրային վերահսկողության մոդելի ներդրումը։ Այն, որ ցանկացած իրավիճակում պարտադրողն օրենքն դա միանշանակ է, սակայն անհրաժեշտ է ստեղծել այնպիսի մթնոլորտ, որ հասարակությունն ինքը մերժի կեղծ ինֆորմացիան։ Անկախ նրանից, թե հեռուստաընկերությունն ումն է, այդ հեռուստաընկերության բովանդակությունը պետքա հարիր լինի պետական, քաղաքականությանը պետքա նաև մեր քաղաքացիներին ինչ-որ մի բան տա եւ ոչ թե ինչ-որ սթրեսային մթնոլորտ ձևավորի մարդկանց մեջ։ Իսկ հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի ներկայացրած հաշվետվությունը խորհրդարանն ընդունեց ի գիտություն։ Կենտրոնական բանկը վարել է խթանող դրամավարկային քաղաքականություն եւ հետեւողական է լինելու գնաճային սպասումների արագացման ցանկացած ռիսկի չեզոքացման հարցում։ Խորհրդարանը լսեց եւ ի գիտություն ընդունեց Կենտրոնական բանկի 2020 թվականի գործունեության տարեկան հաղորդումը։ Նախորդ տարեվերջից սկսված Հայաստանի Հանրապետությունում արձանագրվում է գնաճի էական արագացում։ Գնահատվում է, որ գնաճային միտումները հիմնականում պայմանավորված են միջազգային ապրանքահունքային շուկաներից փոխանցվող եւ դրամի արժեզրկմամբ դիտարկվող առաջարկի մեկ անգամյա գործոններով, ուստի այն կրում է կարճաժամկետ ժամանակավոր բնույթ եւ տարեվերջից սկսած կնվազի եւ կմոտենա նպատակային 4% ցուցանիշին։
Չնայած գնաճի եւ գնաճային սպասումների որոշակի ավելացմանը, դրանք այդ թվում նաեւ կենտրոնական բանկի համարժեք գործողությունների արդյունքում գնահատվում են կառավարելիության տիրույթում եւ հիմնականում խարսխված են։ Սակայն դրան զուգահեռ կենտրոնական բանկի հարցումների համաձայն հասարակության մոտ ավելացել են գնաճի ապագա ուղեգծի վերաբերյալ անորոշությունները, ինչը կարող է գնաճային սպասումների ապագա առաջացման ռիսկեր առաջացնել։ Ուստի կենտրոնական բանկի դրամարկային քաղաքականությունը հետևողական է լինելու գնաճային սպասումների արագացման ցանկացած ռիսկի չեզոքացման հարցում, հնարավորինս չվնասելով ներքին պահանջարկի վերականգնման ընթացքը։ Ազգային ժողովի պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը խորհրդարան էր հրավիրել մասնավոր մանկապարտեզների ներկայացուցիչների քննարկելու ոլորտի խնդիրները։ Լիցենզավորման, պետական турքի եւ կրթության մասին օրենքներում առաջարկվող կարգավորումներով մասնավոր մանկապարտեզների լիցենզավորման կարգի փոփոխություն է նախատեսվում։ Լիցենզավորում ստանալու համար առաջարկվող չափորոշիչներն անիրատեսական են, ինչի հետևանքով մի շարք մասնավոր մանկապարտեզներ կփակվեն, համոզված է Սոֆիա Հովսեփյանը։ Չափորոշիչները, որոնք սահմանված են առողջապահության նախարարության կողմից, չափորոշիչներ, որոնք սահմանված են կրթության նախարարության կողմից, բավականին խնդրահարույց իրավիճակներ են առաջացնում։ Եթե օրինակ կրթության նախարարության չափորոշիչները հնարավոր է հասնել, որովհետև ծրագրային է, այլ առողջապահության նախարարության սահմանած եւ քաղաքաշինության արդեն կոմիտեի սահմանած չափորոշիչները հնարավոր չի հասնել, որովհետև մենք գոնե այդպիսի ֆիզիկական միջավայր չունենք։ Պատգամավորի խոսքով պետք է մասնավոր հատվածին լիցենզիա ստանալու հնարավորություն տալ եւ վերահսկել նախակրթական գործընթացն ու իրականացվող ծրագրերը։ Քանի որ պետական մանկապարտեզների թիվը փոքր է, ապա պետք է ուղղակիորեն այս հարցը լուծվի մասնավորի միջոցով եւ եթե փակենք մասնավորը, ապա ամենամեծ տուժողը կլինի այստեղ երեխան։ Ներկաները կարևորեցին տեսչական վերահսկողական գործիքների կիրառումը, պետական վերապատրաստումները, որակի բարձրացման խթանման ուղղված գործընթացի իրականացումը։ Ըստ մասնավոր մանկապարտեզների ներկայացուցիչների, շենքային պայմանների ապահովման, հարմարեցումների, սանիտարահիգիենիկ նորմերի առումով խստացումներն իրատեսական չեն։ Օրենքներ են ընդունվում մեր ոլորտի հետ կապված, անպայման անհրաժեշտ է հաշվի առնել մեր կարծիքը եւ ընդհանուր երկրի իրավիճակը, հաշվի առնել, որ մենք հարկատուներ ենք եւ կրթության ոլորտում բավականին մեծ աշխատանք ենք անում եւ ուղղակի ընդունել այնպիսի օրենքներ, որոնք կբերեն մեր մասնավոր կրթական ոլորտի կամ էլի տարածմանը կամ ընդհանրապես վերացմանը, անընդունելի է մեր երկրի, մեր նման փոքր եւ դեռ հզորացման ճանապարհին գտնվող երկրի համար։ Ոլորտի պատասխանատու կառույցների ներկայացուցիչներն ընդգծեցին, որ պատրաստ են քննարկել բոլոր առաջարկները։ Նշվեց սակայն, որ երեխաների առողջությանը եւ անվտանգությանն առնչվող հիմնարար նորմեր կան, որոնք փոփոխման ենթակա չեն։ Ֆիզիկա առարկայից Հանրապետական օլիմպիադայի հաղթողներին հյուրընկալեց Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հովհաննես Հովհաննիսյանը։ Պատգամավորը նշեց, որ այցերը խորհրդարան, ինչպես նաև գիտական լաբորատորիա եւ Երևանի Մայրբու կարող են զգալի ազդեցություն ունենալ երիտասարդների մասնագիտական կողմնորոշման հարցում։ Ֆիզիկայի հանրապետական օլիմպիադայի հաղթողներն են։ Նրանց էլ բազմաթիվ երեխաների նման հետաքրքրել են բնության տարբեր երևույթների առաջացման պատճառները։ Ու հենց այդ ինչուների պատասխաններն իմանալու ակնկալիքով էլ սկսել են ուսումնասիրել ֆիզիկան։ Օլիմպիադայի հաղթողներին ազգային ժողով հրավիրել է գիտության, կրթության, մշակույթի, Սփյուռքի երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Հովհաննես Հովհաննիսյանը։ Երկրի օրենսդիր մարմնի աշխատանքներին ծանոթանալուց հետո աշակերտներն այցելեցին խորհրդարանի թանգարան, հետո նաեւ գրադարան։ Ազգային ժողովի պատմության մանրամասները ներկայացնելուց հետո պատգամավորը նրանց հրավիրեց Երևանի պետական համալսարան։ Գիտության հանդեպ սերը դեռ աշակերտական նստարանից սերմանելու ակնկալիքով։ Մայրբուհում նրանց սպասում էր ֆիզիկայի ֆակուլտետի դեկանը, պրոֆեսոր Ռաֆիկ Հակոբյանը։ Ֆակուլտետի երկարամյա ու բեղուն գործունեությանը ծանոթացնելուց հետո պրոֆեսորը լիահույս է, հետ են դառնալու, իբրև ուսանող։ Եթե մենք ձգտում ենք դեպի տեխնոլոգիական երկիր դառնալ, կամաց երեխեքը պետք է հասկանան, պետք է այս ձև այցելություններով բացատրենք, որ այդ բնագավառում էլ դուք բարձր աշխատավարձ կստանաք ու ձեր ընտանիքը լավ ապահով կպահեք, որովհետև մենք տեխնոլոգիական լիք բազմաթիվ կենտրոններ ենք
ունենք եւ ավելի շատ ունենալու ենք։ Ապագա ուսանողները շրջեցին տարբեր ամբիոններով, եղան տարբեր լաբորատորիաներում։ Ֆիզիկան խորքային ուսումնասիրող յուրաքանչյուրի ցանկությունն է լինել 1943-ին հիմնադրված Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիայում, կամ ինչպես բոլորին է հայտնի Ֆիզիկայի ինստիտուտում, այնտեղ, որտեղ տասնամյակներ առաջ եղել է 4000-ից ավելի աշխատող։ Այսօր ազգային լաբորատորիան տալիս է այնքան արտադրանք, որքան հայաստանյան բոլոր ինստիտուտները միասին։ Ֆիզիկայի հանրապետական օլիմպիադայի հաղթողներին ազգային գիտական լաբորատորիայի փոխտնօրեն Գևորգ Քարյանը պատմության եւ գրանցած հաջողությունների մասին պատմելուց հետո հրավիրեց շրջայցի։ Այսօրվա գիտությունը, հատկապես բնագիտությունը, ներկայացվում է որպես մի ոլորտ, որը մեռնում է, որտեղ ապագա չկա։ Ես ուզում եմ նշել, որ դա այդպես չի։ Արդյունավետ գիտաշխատողները, գիտնականները բավականին անելիք ունեն, նրանք շատ զբաղված են իրենց գործերով եւ դա նաեւ լավ հնարավորություն է տալիս նրանց ապահովելու իրենց բարեկեցությունը, մասնակցելով տարբեր ծրագրերի։ Ինստիտուտի պատմության մեջ կարևոր ուղենիշ հանդիսացած 1967-ին ստեղծված եւ այդ ժամանակ ամբողջ աշխարհում ամենամեծ արագացուցիչը Արուսը տեսնելը ոչ միայն ֆիզիկոսների, այլև բոլորի ցանկությունն է։ Իսկ դրա համար պետք է վերելակով 16 մետր իջնել ներքև։ Ամռան այս տապին բավական ցուրտ է։ Օղակաձև արագացուցչի շուրջը, որը 200 մետր է, պտտվելուց եւ զարմանալուց հետո ապագա ֆիզիկոսների մոտ գիտությամբ զբաղվելու ցանկությունը կրկնապատկվեց։ Շատ նորություններ կային, ինձ շատ ապշեցրեց սկզբում այդ լազերային ֆիզիկայի ուսումնասիրման լաբորատորիան, որ հենց ՆԱՏՕ-ից տարբեր սարքավորումներ բարձրաժողովությամբ տրամադրել էին Հայաստանին ու արդեն նոր մակարդակի վրա ուսումնասիրում էին լազերային ֆիզիկան։ Չգիտեինք ինչ հնարավորություններ կան Հայաստանում ֆիզիկայի հետագա մեր զարգացման համար, թե ինչ կարող ենք անել Հայաստանում ֆիզիկայի առումով, եւ այսօր շատ նոր բաներ իմացանք, որ այդքան էլ վատ չի Հայաստանում ուսումը շարունակելը եւ կարող ենք այստեղ էլ հանգիստ կրթություն ստանալ եւ ապագայում մեծ հաջողությունների հասնել։ Հետաքրքրված եմ նման ուղղություններով, հստակ կողմնորոշում չունեմ հետագայում ինչ եմ անելու, նման տարբերակներից մեկն է իմ ուզած։ Երեխաներին փորձում ենք ցույց տալ, որ ինչ կարևորություն ունի կրթությունը եւ գիտությունը, թե առաջին այցից հետո, թե այս այցից հետո, երեխաների հետ երբ որ խոսում ենք, տեսնում ենք, որ նրանց պատկերացումները, նրանց այսպես ստերեոտիպերի որոշակի կոտրում է տեղի ունենում եւ նրանք հենց արտահայտվում են, ասում են, որ ավելի վատ ենք պատկերացնում, բայց պարզվեց ավելի հետաքրքիր միջավայրում ենք եւ մթնոլորտում ենք։ Գիտության երիտասարդացմանը միտված ազգային ժողովի падգամավոր Հովհաննես Հովհաննիսյանի գաղափարն այս անգամ եւս հաջողեց։ Հայազգի շատ նկարիչներ իրենց կտավներում պատկերել են Արցախի հիասքանչ բնությունը, իսկ Ադամյան ամուսինները դրանք մեկտեղել էին Քարվաճառում իրենց հիմնած մուշ պատկերասրահում։ Պատերազմի արհավիրքներից փրկված աշխատանքները ցուցադրվում են Հայաստանում։ Քարվաճառի շրջանի Զուար գյուղի պատկերասրահից փրկված բնանկարներն են։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի նախաձեռնությամբ ցուցադրվում են ազգային ժողովում։ Սա շարունակություն պետք է ունենա, այս աշխատանքների կողքին պետք է նոր աշխատանքներ ծնվեն եւ մեր նկարիչները ստեղծեն այն գոհարները, որոնք եկող տարիներ արդեն կզարդարեն տարբեր թանգարաններ, տարբեր պատկերասրահներ։ Պատկերասրահ բացելու գաղափարը Տերև Տիկին Ադամյանների մոտ պատահական է ծնվել։ Քարվաճառում հանգստացող ամուսինները սիրահարվելով այնտեղի բնությանը որոշում են հիմնել պատկերասրահ։ Մուշը բացվել էր 2010-ին, ցուցադրվել են հայազգի տարբեր նկարիչների 200-ից ավելի աշխատանքներ։ Վերցրեցինք այնտեղ մի քան դաստում, վերանորոգեցինք, լրիվ ամեն ինչը։ Մի դրախտ այնտեղ էր կարճ ասած։ Մուշեղ Ադամյանը ժամանակ առ ժամանակ նկարիչների է հրավիրել Քարվաճառ։ Այդպիսի այցելից մեկի ժամանակ էլ ծնվել է Հրաչ Ալոյանի Դադիվանքը։ Խմբակային էր նկարիչները տարբեր կողմերից բան է տեսակով, որտեղից որ ցանկանում էր ինքը տպավորիչ էր իր համար։ Այդտեղից էլ նկարվում էր։ Ես մի 2-3 տեղից նկարեցի, սա այդտեղից մեկն է։ Գանձակում ծնված եւ մանկությունն այնտեղ անցկացրած նկարիչ Մելքոն Հովհաննիսյանի ստեղծագործություններն են՝ Մռավասարն ու Հին կամուրջը։ Մեր Ղարաբաղյան այդ Շահումյանի շրջանի գեղեցիկ հրաշ բնության երևի արդյունքն է, որի մեջ ծնել է այդ նկարչական ուղին։ Մռավասարը մեր Շահումյանի սիմվոլն է եւ ամբողջ Ղարաբաղի սիմվոլն է հանդիսանում Մռավասարը։ Բնանկարներն ազգային ժողովում կցուցադրվեն մինչև հունիսի 4-ը։
տեսակետի շրջանակում ներքաղաքական տարբեր հարցերի են անդրադարձել խորհրդարանական քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի սահմանամերձ գոտիներում կրկին գերլարված իրավիճակ է։ Մենք արդեն գիտենք, որ ըստ էության առևանգվել են եւ գերեվարվել են հայ զինվորները Հայաստանի Հանրապետության տարածքում։ Դրա հետ մեկտեղ ակնհայտ երևում է, որ Ադրբեջանը որդեգրել է ավելի լարվածության բերելու իր քաղաքականությունը։ Խնդիրը հետեւյալն է. Ադրբեջանը ըստ էության Թուրքիան, մենք պետք է դա հստակ ֆիքսենք, փորձ է անում բոլոր միջոցներով շանտաժի ենթարկել մեզ բոլորիս, որ անպայման սկսի այդ դելիմիտացիա, այսպես կոչված, եւ դեմարկացիայի գործընթացները, որը ի վերջո կբերի Հայաստանի Հանրապետության համար շատ ծանրագույն հետևանքների։ Վերջնական նպատակը թե թուրքերի, թե ադրբեջանցիների միավորվելն է։ Իսկ միավորվել իրեն կարող են միայն եւ միայն Հայաստանի Հանրապետության տարածքով։ Այո, վիճակը շատ ծանր է։ Դրա հետ մեկտեղ պետք է անպայման սառնասրտորեն վերաբերվել այս ամենին, բոլոր գործընթացներին եւ հասկանալ մի բան։ Երբ որ փորձ է արվում մեղքը բարթել հապկի կամ Ռուսաստանի վրա, պետք է հասկանալ միայն մի բան։ Եթե դու չես պայքարում, եթե դու չես բոլոր մեթոդներով քո իրավունքները պաշտպանում, ապա ոչ ոք քո տեղը դա չի անի։ Մեր դաշնակիցները պատրաստ են ուսուսի մեր կողքի կանգնեն եւ դրա ամրագրված է բոլոր միջազգային փաստաթղթերի մեջ, որոնք մենք ստորագրել ենք, սակայն դրա հետ մեկտեղ համարում ենք, որ ռազմադիվանագիտական առումով Հայաստանի Հանրապետության քաղաքականությունը, խոսքը գնում է ներկա իշխանությունների մասին, բերեց այս ծանրագույն իրավիճակի։ Աստված պահապան բոլորին։ Թույլ տվեք շնորհավորել ձեզ Առաջին Հանրապետության տոնի կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը այս շաբաթ ավարտեց իր հերթական լիագումար նիստերի օրակարգը եւ մենք շարունակելու ենք մեր աշխատանքների իրականացումը, չնայած այն հանգամանքի, որ ազգային ժողովը իրավունքի ուժով համարում է արձակված, մինչեւ նոր ազգային ժողովի առաջին իսկ նիստի գումարումը։ Հարգելի հայրենակիցներ, դուք գիտեք, որ վերջի շրջանում Ադրբեջանի ռազմատենչ գործողությունների արդյունքում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան որոշ տարածքներում հայտնվել են Ադրբեջանի զինված ուժերի որոշ ներկայացուցիչներ։ Մենք խստորեն պետք է դատապարտենք այդ գործողությունները եւ նշենք, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ցանկացած ոտնձգություն արժանանալու է ամենակոշտ արձագանքի։ Հարգելի հայրենակիցներ, միանշանակ անընդունելի է Ադրբեջանի կողմից վարված քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայացուցիչներին գերեվարելու ըստ էության պատանդ վերցնելու առնչությամբ։ Այդուհանդերձ մենք պետք է բոլորս հնարավորինս ջանք եւ եռանդ գործարկենք, որպեսզի մեր քաղաքացիները վերադառնան Հայաստանի Հանրապետություն, որպեսզի Հայաստանի Հանրապետության գերեվարված զինծառայողները օր առաջ վերադառնան Հայաստանի Հանրապետություն։ Հավատացնում եմ ձեզ, որ յուրաքանչյուրս անում է ամեն հնարավոր եւ անհնարին, որ այդ օրը մեկ օր առաջ վրա հասնի։ Սիրելի քաղաքացիներ, գիտեք, որ առաջիկայում նախատեսված են արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Շատ դեպքերում հակառակորդը փորձելու է հնարավորինս անել, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենա իրավիճակի ապակայունացում։ Այս կարևոր պարագայում մենք պետք է բոլորս հնարավորինս կոնսոլիդացված լինենք, որպեսզի կարողանանք դիմագրավենք այս ագրեսիվ վտանգին։ Միասնականության կոչը ուղղում եմ բոլոր քաղաքական ուժերին, որովհետև միասնականություն հնարավորություն է տալու ապահովել մեկ միասնական մոտեցում Հայաստանի Հանրապետության պետականության, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի, հայոց բանակի եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու նկատմամբ։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, ճիշտն ասած, մինչև Կիրակի օրը այս ձայնագրությունը եթեր գնալը, ես չգիտեմ, թե էլ ինչ զարգացումներ կլինեն,
բայց այն պահին, որ մենք ձայնագրում ենք այս տեսանյութը, կարող եմ ասել մի բան, որ Հայաստանի Հանրապետության սահմաններում կրկին հանգիստ չէ, ադրբեջանական զինված ուժերը նոր ռազմագերիներ են վերցրել հայկական զինված ուժերի 6 զինծառայողների այս պահին այդ տեղեկատվությունը ունենք եւ սահմաններում կրկին լարված իրավիճակ է։ Լուսավոր Հայաստան կուսակցությունն առաջարկել է ազգային անվտանգության խորհրդին նիստ հրավիրել այսօր եւ քննարկել ստեղծված իրավիճակը, խելքի տալ եւ միասնական փորձել դուրս գալ այս իրավիճակից։ Մենք դադարեցրել ենք բոլոր տեսակի ներքաղաքական, նախընտրական process-ները։ Ես պետք է ասեմ, որ սա այն իրավիճակն է, երբ թշնամու դեմ պետք է բոլորս համախմբված լինենք մեր զինված ուժերի կողքին եւ կարողանանք միասնաբար միջազգային բոլոր մեր խողովակները օգտագործել, որպեսզի ճնշում գործադրել թշնամու նկատմամբ։ Ակնհայտ է, որ թշնամին ուզում է նոր էսկալացիա, նոր ռազմական բախում, նոր պատերազմ, հասկանալով, որ հայկական կողմը նոր է դուրս եկել շատ ծանր պատերազմից։ Եվ հետեւաբար մենք գործողությունները պետք է լինեն շատ սթափ, կշռադատված եւ փորձել այնպես անել, որ մեր բոլոր դաշնակիցների հետ համագործակցությամբ արտաքին քաղաքական, դիվանագիտական, ճիշտ, հավասարակշռված, պրոակտիվ քայլերի միջոցով այս իրավիճակից դուրս գալ։ Բնականաբար աներկբա է մեր պահանջը։ Ադրբեջանի զինված ուժերը պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության տարածքից։ Բոլոր ռազմագերիները պետք է վերադարձվեն Հայաստանի Հանրապետությանը։ Այս պահանջներով է, որ մենք հանդես ենք գալիս միջազգային հանրության առջև։ Ես հասկանում եմ, որ նաև կան կոչեր, որ պետք է կրակել, պետք է հարձակվել, պետք է պատերազմել, բայց այդ կոչերն անողները պետք է նաև հասկանան, թե ինչ իրավիճակում է գտնվում մեր երկիրը, մեր բանակը յետ պատերազմյան իրավիճակում։ Հետեւաբար պետք է լինել սթափ, հասկանալ բոլոր գործողությունների հետևանքները։ Կան տարբեր քննարկումներ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին դիմելուց մինչև այլ տարբերակներ քննարկումները։ Բայց մենք պետք է մի բան ակնհայտ հասկանանք։ Եթե մենք երկրի ներսում միասնական չեղանք, մեզ ոչ ՄԱԿ-ը, որևէ այլ կառույց, ոչ ՀԱՊԿ-ը, որևէ մեկը մեզ չի կարող օգնել։ Առաջին հերթին պետք է մենք լինենք միասնական, համախմբված, համերաշխ ընդդեմ արտաքին թշնամու։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը եւ հույս ունեմ, որ այս իրավիճակից կարողանանք անվնաս դուրս գալ։ Խորհրդարանի դռները բաց են տարբեր տարիքի քաղաքացիների առջև։ Օրենսդիր մարմնի գործունեությանը, պատմությանն ու ձևավորված ավանդույթներին ծանոթանալու նպատակով այս շաբաթ ազգային ժողով այցելեցին Մայրաքաղաքի ու Հանրապետության տարբեր մարզերի դպրոցների, ինչպես նաև ուսումնական այլ հաստատությունների սովորողներ եւ ուսուցիչներ։ Ուզում ենք, որ բոլոր հարցերի հետ կապված պարզ թափանցիկ մոտեցումներ լինի եւ խորհրդարանը որպես քաղաքական ինստիտուտ ձեր համար ավելի հասանելի եւ մոտիկ լինի։ Մենք չենք եղել ազգային ժողովում, իհարկե մեծ սպասումով ենք եկել, քանի որ միշտ հեռուստացույցով տեսնում ենք ազգային ժողովը, թե ինչպես են խոսում, ինչ հարցեր են բարձրաձայնում, կարողացանք հայտնել մեր կարծիքները մշակութային, կրթական, ռազմական, այն բոլոր հարցերին, որոնք մենք ցանկացել էինք հայտնել եւ այսօր մեզ լսեցին։ Շատ հաճելի է, երբ երեխաները հանդիպում են իրենց պատգամավորի հետ։ Մենք նույնպես հանդիպեցինք պատգամավորի հետ, տվեցինք մեզ հուզող հարցերը եւ ստացանք մեր պատասխանները։ Ես եւս մեկ անգամ կցանկանամ վերադառնալ ազգային ժողով եւ զրուցել պատգամավորների հետ։ Այսօր առաջ անգամ եկել եմ ազգային ժողով, զրուցեցինք պատգամավորների հետ, ստացանք բավարար պատասխաններ։ Մեզ հատկապես լրագրողներին ապագա շատ անհրաժեշտ է այս ամենին ծանոթանալ եւ նախապես պատրաստ լինել ամեն ինչի։ Մասնակցեցինք փոքրիկ զրույցի պատգամավորների հետ, ստացանք մեզ հուզող հարցերի պատասխանները, որոնք բավարարում էին մեզ։ Արդեն ցանկություն կունենանք նաև ազգային ժողով այցելել ոչ թե միայն հյուր, այլ հենց ազգային ժողովում որպես պատգամավոր։ Ես երբեք չէի պատկերացնի, որ կգտնվեմ այս վայրում։ Այստեղ պատգամավորները շատ անմիջական են եւ ժողովրդի համար էլ հասանելի է այստեղ։ Այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, ցտեսություն։